3 տարի սպասել եմ, որպեսզի բալիկ ունենամ։ Մոտ 2 ամիս է Մարգարիտայի կյանքը 180 աստիճանով փոխվել է։ Սև ու սպիտակ 2 պատկեր, որ նոր գույն ու իմաստ են տվել։ Առաջի անգամ, որ եկել եմ Էխոյի ու ասել եմ, որ բացի նրանից, որ սպասում եմ բալիկի, նաև զույգ բալիկի, բժիշկների ուրախությունն ու իմ ուրախությունը չեմ կարա նկարագրեմ, այդ անբացատրելի էր։ 31-ամյակին առողջապահության նախարարության անպտխության հաղթահարման ծրագրի շահառու է։ 2019-ի սեպտեմբերին է մեկնարկել։ Այս տարիների ընթացքում բազմաթիվ փոփոխությունների ենթարկվել։ Ընդլայնել շրջանակը հիմա արդեն վերաբերում է առաջնային անպտխություն ունեցող 20-ից 36 տարեկան բոլոր կանանց։ Իրենց համար նախատեսված է ամենամեծ փաթեթը, դա ներարգանդային սերմնավորումն է, 6 փորձ և արտամարմնային բեղմնավորման 1.5 փորձ, այսինքն առաջի փորձը ամբողջությամբ փոխհատուցվում է պետության կողմից, այո, իսկ երկրորդ փորձը 50% մասնակցությամբ։ 2021 թվականից ամբողջական փաթեթով ծրագիրն ամփոփող է զոհված զինծառայողների մայրերի համար։ Այս տարվա սկզբից շահառու են նաև երկրորդային անպտխությամբ սահմանամերձ գյուղերում բնակվող կանայք, 2024-ի հունվարից ուժի մեջ կմտնի նոր փոփոխություն։ Իջեցվել է տարիքային շեմը այն կանանց համար, որոնք չունեն ուղակի, ծանպտխություն չունեն, սակայն ցանկանում են երեխա ունենալ։ Նախկինում շեմը սահմանված էր 36-ից մինչև 42 տարեկան, ներկայումս շեմը իջեցվել է 28-ից 42 տարեկան։ Շարունակ բարեփոխվող ծրագրի վերջին փոփոխությունն է, բայց ոչ վերջնական։ Մանկաբարձ գինեկոլոգ պրոֆեսոր Գեորգի Օկոևի համար երեխայի ծնունդը ֆանտաստիկ երևույթ է, որի պարգևած երջանկությունը ոչնչի հետ չես համեմատի։ Ըստ նրա, անպտխության հաղթարման պետական ծրագիրը նպաստում է ոչ միայն ընտանիքների համալրմանը, այլև ամրապնդմանը։ Ամենադժվարը բժշկի համար դա է, որ դու ունես հնարավորություն օգնելու, կա ամենից անհրաժեշտ բոլոր պարագաները, հիվանդին, պացիենտներին դա առաջարկում ես, նրանք ասում են, չէ, չեն կարող, քանի որ ֆինանսապես չեն կարողանա այդ ծախսերը վերցնել մեր վրա։ Պետպատվերի շրջանակում իրականացվող արտամարմնային բեղմնավորման 1 փորձն արժե 1 300 000 դրամ, ներարգանդային սերմնավորման 6 փորձը 200 000 դրամ։ Այստեղ ներառված չեն հետազոտությունների ծախսերը, որոնք ևս կատարվում են պետական միջոցների հաշվին։ Ծրագրի մեկնարկից ի վեր կառավարությունը արդեն իսկ ծախսել է 3 միլիարդ 160 միլիոն դրամ։ Այս տարի միայն շահառուների թիվը մինչև հոկտեմբերի 31-ը կազմել է 4384, նախորդ տարի մեր շահառուների թիվը կազմել է 842։ Դա պայմանավորված է ֆինանսավորման աննախադեպ ավելացմամբ։ Այս ծրագրի չլիներ, ես երևի չկարողանայի իրոք մասնակցել, որովհետև գումարը շատ մեծ է, փոքր թվերի մասին չի։ Մարիամը մայրանալուն 5 տարի է սպասել, միայն ինքը գիտի, ինչ սպասումներ ու հույզեր է ունեցել։ Հիմա սրտի տակ տրոփող 2 փոքրիկ երջանկություն ունի, որ գլխի վայր փոխել են իր ու ամուսնու կյանքը։ Սրտիկները լսել եմ, նկարները ունեմ, երկուսինն էլ ամուսինը չէր կարողանում հասել ուրախությունից։ Պրոֆեսոր Օկոևն իր տասնամյակների պրակտիկայի ընթացքում բազմաթիվ դեպքերի է հանդիպել, երբ արտամարմնային բեղմնավորումը մայրանալու միակ ճանապարհն է։ Մեթոդը կիրառվում է ամբողջ աշխարհում, եվրոպական արտադրության թանկարժեք դեղորայքից մինչև բժշկական սարքավորումներ ու մասնագիտական կարողություններ, մեր ներուժը մոտ է զարգացած երկրների ցուցանիշներին։ Հաճախ հարց են տալի, բա 45%, 40%, բա այդ քիչ է, քիչ չի, եթե առանց այդ զրոյա, տոկոսները տարբեր են աջողության տոկոսները, թե ես ի նկատի ունեմ երեխայով տուն վերադառնալու տոկոսը, քանի որ դա կախված է ոչ թե միայն բժշկությունից, այլ նաև կնոջ տարիքից, ինչքանով ճիշտ է սկսվել այս գործողությունը։ Սա այն իրավիճակն է, երբ ժամանակը հիմնականում ի նպաստ չի աշխատում։ Անպտխություն ունեցող ամուսիններին պրոֆեսորը հորդորում է չհետաձգել բժշկի դիմելը։